Միացյալ Նահանգների Սենատի միջազգային հարաբերությունների հանձնաժողովը դատապարտել է Ադրբեջանի ռազմական հանցագործությունները։ Ֆրանսիան իգիտություն է ընդունում Ադրբեջանի կողմից հայտարարված գործողությունների վերաբերյալ հետաքննությունը և կոչ է անում պատասխանատվության ենթարկել դրանց մեղավորներին։ Ադրբեջանի զորքերը պետք է վերադառնան իրենց նախնական դիրքեր, Թրեյսի։ Բաքվում Միացյալ Նահանգների դեսպանությունը կոչ է արել պատասխանատվության ենթարկել հայ ռազմագերիների սպանության մեղավորներին։ Խորապես ցնցված են ադրբեջանական ուժերի կողմից անզեն հայ ռազմագերիների մահապատժի մասին սարսափելի հաղորդագրություններից, Հունաստանի արտգործնախարարություն։ ՆԱՏՕ-ն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացին, Կոլոմինա։ Անկարան Մոսկվային խնդրում է բնական գազի դիմաց վճարումների մի մասը հետաձգել, Bloomberg։ Առաջիկա օրերին Եվրամիությունը կկազմի Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցների փաթեթը, Կոլոննա։ Իսրայելի պաշտպանության նախարարն Ալիևի և Հասանովի հետ քննարկել է ռազմական ոլորտում համագործակցությունը։